Երևանում այսօր տեղի ունեցավ աստղաֆիզիկայի և հարակից բնագավառների արդի ձեռքբերումներին նվիրված միջազգային գիտաժողովը, որի ընթացքում աշխարի տարբեր երկրներից մոտ 100 գիտնական հանդես եկան աստղաֆիզիկայի արդիական ուղղությունների վերաբերյալ զեկույցներով։ Հայաստանը մեծ կարևորություն է տալիս գիտությանը, այդ է պատճառը, որ պետական ֆինանսավորումն այդ ուղղությամբ մեծ տեմպերով աճում է, նշեց ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանն ու հավելեց. Հայաստանում ցավոք սրտի անկախության տարիների հենց սկզբի մասում այն օղակները, որոնք պատասխանատու էին այդ պրոդուկտիզացիայի համար, հա, գիտական արդյունքը դեպի շուկա հանելու համար, հիմնականում 2000-ականների սկզբներին վաճառվել են և իրենց բուն նպատակին չեն ծառայել, այդ TTO-ները, Technology Transfer Office-ները, որոնք ինստիտուտների տեսքով են եղել, ուղղակի վաճառվել են որպես ենթակա առուցվածքներ և այդ ամբողջական գիտելիքը մսխվել է, և մենք հիմա կարիք ունենք հետ բերելու այդ օղակները։ Արշակյանը նկատեց նաև, ավելացնելով գիտությանը տրվող ֆինանսավորումը, ոլորտում աստիճանաբար կկարգավորվեն առկա խնդիրները։ Վերջին տարիներին Երևանը դարձել է միջազգային տարբեր միջոցառումների անցկացման կարևոր վայր, այս գիտաժողովը ևս տարվա կարևորագույններից է, իր հերթին նշեց բարձր տեխնոլոգիաների արդյունաբերության փոխնախարար Ավետ Պողոսյանը։ Գիտական հայտնագործության եզրին գտնվող երևույթները հենց աստրոֆիզիկայի, քվանտային մեխանիկայի և փիլիսոփայության հատման կետում են գտնվում և այս համաժողովի ընթացքում հենց դրան վերաբերող և դրանց վերաբերող գիտական հայտնագործություններ են ներկայացվելու։ Ես կարող եմ ասել, որ մի քանի ներկայացումներ առանձին գիտական հոդվածով դեռևս չեն ներկայացված և առաջին անգամ դրա մասին բարձրաձայնվելու է գիտաժողովի ընթացքում և չափազանցրած չեմ լինի, եթե ասեմ, որ միգուցե տարվա կարևորագույն գիտական հետազոտության արդյունքները ներկայացվելու են այսօր Երևանում։ Գիտաժողովը, որը տեղի է ունենում 3 տարին 1 անգամ, կազմակերպում է Իկրանետ կենտրոն միջազգային կազմակերպությունը։ Աստրոֆիզիկան Հայաստանում այն յուրահատուկ ոլորտներից է, որ մշտապես եղել է բարձր մակարդակի վրա։ Այսինքն մեր մոտ աստրոֆիզիկական հետազոտությունները տպագրվում են ամենաբարձր ազդեցության ունեցող հոդվածներում և դա չի վերաբերվում միայն Իկրանետ կենտրոնին, ընդհանրապես Հայաստանում բոլոր աստրոֆիզիկական հետազոտությունները իրականացվում են բարձր մակարդակի վրա, և եթե անկեղծ ասեմ, գիտական հանրությունում բավականին մեծ հետաքրքրություն կա Հայաստանի նկատմամբ, որովհետև մեր գիտնականները այս ոլորտում ամենաակտիվներից են ու շատ ողջունելի է, որովհետև մենք համեմատվում ենք գերմանական կամ եվրոպական այլ երկրների գիտնականների հետ։ Արբանյակային կայանների վրա տեղադրված տարբեր դիտակներով արված գիտափորձերի արդյունքները կներկայացվեն գիտաժողովի ամփոփիչ օրը, հետագայում էլ դրանք կհրապարակվեն տարբեր հարթակներում։ Նարնեղ Ուկասյան, Հայկ Գևորքյան, Free News, Ազատ Լուրեր։